Հարավության երկփոխումն ունեցան միտեսակ շարունակական կերպով անցած կիրակից Սենեքերիմ թագավորի հետ կապված եւ Եզեքիա թագավորի հետ կապված քնջուկի եւ Երուսաղեմի դիրավման սպառնալիք ներով։ Եվ հետաքրքիր համեմատություններ վերցին մարմնական եւ հոգեոր իշխանությունների եւ հաջողության պետության, անձի, ընտանիքի բարեկեցության կամ ավելի հզորացման հիմք հանդիսացող տեսակետները կրկնեցին։ Հոգեոր եւ մարմնական, ֆիզիկական ուժի վրա եւ Աստծո վրա հենվելու տարբերակները մեզ մատուցվեցին այս ընթերցումների մեջ։ Եվ որպեսզի ավելորդ նույնի մասին այսպես կրկնողություն չանեմ, կուզենամ, որ հատկապես մի քիչ մենք խորհրդացենք այսօր Պողոս Առաքյալի Թեսաղոնիկեսներին ուղված նամակի այս հատվածի մասին, որը զուգահեռ է այսօր ընթերցման, որի ասելիքը շատ տարբեր չի, եւ մեր հայրենի զուր չէ, որ այս երեք ընթերցումները, այսինքն Եսայու Մարգարեության այն հատվածը, որը նկարագրում այդ սպառնալիքի արդյունք եղած բանակցությունը, Եզեքիա թագավորի խոնարհությունն Աստծո առաջ եւ Եղիակինի ուղարկելը Եսայի Մարգարեի մոտ հարցնելու տիրոջ կամքն ինչ է, կարծ ցույց տալու այս ամենի մեջ, որ ինչ է լինի այս տիրոջ կամքն եմ ավելի զորավոր դիտարկելու, ուզում է թող ավելի մեծ զորքով գա ու սպառնա, ես տիրոջն եմ հարցնելու, եթե պետք է, որ ես դեմ կանգնեմ իրեն, ես դեմ կկանգնեմ, եթե Տերը ասի, որ պիտի խոնարհվեմ, ոչ թե նրա առաջ խոնարհված կլինեմ, այլ տիրոջ կամքի առաջ խոնարհված կլինեմ, այստեղ շատ կարևոր նուրբ կետ կա, որ ես մարդու առաջ չեմ խոնարհվում, այլ Աստծո։ Լինում է չէ այդպես, երբ ասենք մեկը կատաղած այսպես, չգիտեմ, վեճի մեջ է, հայրն ասում են ներողություն խնդրի, խորապես այդ պահին կիլոմետրերով հեռու է ներողություն խնդրելու գաղափարից, եւ եթե թողնեին ոչ ոք չլիներ, ճիշտ ներողություն, նրան երևի թե կծնկեսներ ներողություն խնդրել կտա, բայց քանի որ հայրն է ասում, ինքը հոր առաջ է խոնարհություն անում, երբ ասում են կներես, այդ պահին իր անձնայինը մի կողմ թողնելով ասելով, ես եւ հայրս, երբ նայում եմ, ինքն է ղեկավար, ինքն է գլխավոր, ինքն է հարգանքի, պատվի արժանի, հետեւաբար եթե ինքն ասում է, այս պահին վերանում եմ որոր, այն, չգիտեմ, առարկություն ասեմ, իմ ներքին համոզմունք ասեմ, այս ընդվզումս ասեմ, վեճի ընթացքում իմ տաքարնարն ասեմ, մի կողմ այդ ամենը, կարևորը որդիական խոնարհություն հոր առաջ, Եզեքիայի արածի մեջ սա ենք մենք կարդում, որ մարդ հարաբերության մեջ, երբ Աստծո երկյուղով կա հարաբերություն, փոխվում է շատ բան, եւ մարդիկ շատ ավելի հեշտությամբ են լուծում խնդիրներ, քան եթե միայն իրենց անձնային հողի վրա լուծվելու պետք ուներ։ Եվ տեսնում ենք, որ ավետարանից էլ Քրիստոս ապաշխարության կոչի այդ հատվածն ենք մենք կարդում, Քրիստոս ապաշխարության կոչի այս բարձրաձայնումը հղում է եւ Գալիլեացիներին եւ Երուսաղեմացիներին և Հյուսիսին և Հարավին, որքում ամբողջ ժողովրդին ասելով, եթե չապաշխարեք, դարձի չգաք, կկորչեք, ցույց տալով, որ ինչքան էլ իրենք Աստծո ընտրյալ ժողովուրդ են, դա իրենց չի ապահովագրում, իրենք անընդհատ դարձի զղջման խնդիր ունեն։ Մենք հաճախ ենք ասում, որ ապաշխարությունը կարևոր է ամեն առարկից հետո, ամեն մի մեղքի գիտակցումից հետո, խոստովանությունից հետո, իզուր չէ, վճարման շրջանը, հատուցման շրջանը ապաշխարություն է կոչվում, բայց պիտի անդրադառնանք, որ ի վերջո ամբողջական մեծ հաշվով ապաշխարություն կարող է կոչվել նաև մեր ամբողջ կյանքը, հոգևոր կյանքը, որտեղ դա ոչ թե այն մոխրի վրա նստելու հանգամանքն է ուղղակի ցույց տալիս, այլ ոչ, իմ կյանքը անընդհատ միտումն ունի այլ կողմ դառնալու, ինձ անընդհատ ուղղակի կամ անուղղակի կերպերով ճանապարհս թեքում եմ, որպեսզի ես ճանաչեմ ճանապարհից թեքվեմ, այլ կածաններ ընկնեմ, միրաժ լինի այլ պողոտաների, բայց միևնույն է, ես Աստծո ասֆալտապատ ճանապարհը թողնեմ, որը ինձանից առաջ շատ լավ հարթեցրել են մարգարեները, առաքելները, սուրբերը, վկաները, հայրապետները, վարդապետները, կույսերը, միանձն այդ վանական ճեկնակյաց դեմքերը, որոնք այդ ճանապարհը հարթել են, եւ ես կասկածի տեղի ավելի քիչ ունեմ, որտեղ իրենք գնացել են եւ լուրը կա, որ իրենք բարեհաջող են տեղ ասել, եւ երբ ինձ այդ ճանապարհից գցելու փորձը, ինձ պիտի համոզիչ լինի, եւ դրա համար այո, մենք ամեն անգամ, երբ ասում ենք հրաժարվում ենք սատանայից, դրա մեջ թվարկում ենք այն բոլոր տեսակները, որոնցով որպես կանոն ինքը կարողանում է մարդկանց խախել, դրա մեջ եւ միտքն է, եւ կամքն է,
եւ մարդիկ են, եւ հրեշտակներ են, չար, ամբողջը։ Միամ ինստիտուտը, հա, ոչ, այսպես փոքր իմաստով, այլ բավական մեծ լուրջ իր ենթաբաժիններով, չգիտեմ, զորքեր են ի վերջո։ Հրեշտակած զորքեր են, որոնք պակաս չեն իրենց զորությամբ, իրենց խորամանկությամբ, եւ հետեւաբար մեզ կարող են ճանապարհից շեղել։ Հետևաբար Քրիստոսի կոչը վերաբերում է ոչ միայն Գալիլացիներին, ոչ միայն Հիերուսաղեմացիներին, այլ բոլորիս, ասելով. «Հանապազ ուշադիր եղեք»։ Որտեղ ամեն պահից այս այդ ճանապարհից գցելու միտումը կա, եւ դուք վերադարձ պիտի ունենաք այդ ճանապարհ, եւ իսկ չէ, որ ապաշխարության մասին էլ երբ խոսում ենք, ասենք, որ ապաշխարությունը դա վերադարձն է դեպի Աստծո ճանապարհը։ Շեղումը մեղքն էր, վերադարձ դեպի այդ ճանապարհը։ Նոյան տապանուն էր այն փրկության ճանապարհը, բռնած նավակը, եւ մեղքը դրանից ընկնելն էր։ Ապաշխարությունը դեպի այդ նավակ վերադարձն է փրկուղակով, ինչ որ մեկը կարող է իրեն այդ նավակից գցի եւ քեզ փրկի հանի վերև։ Կա, չգիտեմ, դեր կերպերը տարբեր կլինեն Աստծո կողմից մեր նկատմամբ խնամքի, բայց փաստն այն է, որ ես մեղքի ծովում հայտնվածս, ինքնակամ ընկեր ինչ որ մեկն է հրել մի, նա այդ նավակում չեղածս, պիտի վերադարձ ունենամ, եթե ապաշխարության զղջման զգացողությամբ ցանկություն հայտնեցի վերադառնալ Աստծո գիրքը։ Անառակ որդի եմ, որին սպասում են, եւ կապ չունի ինչ միջոցներով, միևնույն է, ես հասա։ Հիշողության, խղճի խայթի, մեկ ուրիշի հուշման, եկեղեցու կոչնակի ձայն, ինչ որ մի քարոզ լսելու, ավետարանի մի խոսք, սիրտս ճմլելու, իշարական, չգիտեմ, հիշողության բաներ, այսպես մոտս արթնացնելու, խունկի բույրն է ինձ մի պատսակ, այսպես վերադարձնում այդ հոգևոր ապրումիս խենթության մեջ, ամեն դեպքում Աստված զանազան բաներ է օգտագործելու մեզ դեպի իրեն հետ բերելու։ Այնպես ինչպես Քրիստոս ելավ եւ սկսեց փնտրել մոլորված ոչխարը։ Եվ չմոռանանք, որ այդ նույն մեթոդները կարող է չարն օգտագործել, որպես ինչ չեղի, նույն բույրը, նույն հիշողությունը, նույն էմոցիան, նույն մարդկայինը, որպեսզի ես կապվեմ հին մարդու բնավորությանը, թուրությանը, հակումներին եւ ճանապարհից ընկնեմ։ Եվ օրինակը վերվում է անպտուղ թզեն։ Ինչպես այսօր ընթերցեցին, որ տայգուտերը գալիս, ասում ես 3 տարի գալիս են, պտուղ չի տալիս, բեր կտրի դրան։ Հայգեգործները ասում են, դե բեր մի տարի էլ, իրեն շանս տանք, թող մի քիչ այսպես աղբը կլեցնեն, կպարարտեսնեն, այսպես, եւ հուսանք բեր կտա, չի տա, էլի, կա ու կա կտրել։ Ուզում եմ դες նմանությունը հիշեցնեմ Հովանես Մկրտչի խոսքի. «Ահա, կացինը ծառի արմատին»։ Այն ծառը, որ բարի պտուղ չի տալիս, պիտի կտրվի հնոցին։ Եվ հիմա Քրիստոսի գալուստը, ինչպես Պողոս Արաքյալն ասում, համբերատարության շրջան Աստծո, այսպես մի մեծ լուրջ դարաշրջանով հետաձգելուն է։ Գիտենք, որ ջրերից հետո Աստված խոստում տվեց այլևս երկրի չկործանել ջրով։ Եվ իսկ ասում են, կրակով պիտի լինի, այսպես հարցը կրակը չէ, հարցը պատիժի հանգամանքն է։ Ուրեմն պիտի հասունանա էլ մի շրջան, որ պատիժի արժանի է։ Լավ կլինել, որ չներ, բայց ցավոք մենք տեսնում ենք, որ ժամանակակից աշխարհը ավելի մեծ թափով է գլորվում դեպի այդ վիճակը։ Բայց միշտ մնացորդած սերունդ է։ Ինչպես ասում են, եթե Տեր Աստված մեզ այդ մնացորդած սերունդը տրված չլիներ, կդառնայինք Սոդոմի ու Գոմորի պես, ասում։ Հա, մարդկային հստակ ասում։ Հետևաբար Աստծո խնամքի մեծագույն, ըստիս մեծագույն երևույթը Սուրբ Եկեղեցու հանգամանքն է։ Մնացորդած սերունդն է։ Քրիստոս գնաց, իրենից հետո մնացին ովքեր առաքյալներ։ Իրեն գնացին, ով մնաց իրենցից հետո եկող, նույն հայրերը առաքելական հայրեր կոչեց։ Եվ Քրիստոս խորքում շարունակվեց առաքյալների մեջ։ Առաքյալներից հետո առաքելական հայրերի մեջ շարունակվեցին առաքյալները եւ Քրիստոս։ Այսպես մինչեւ հիմա եկեղեցու մեջ շարունակվում է Քրիստոսի փրկությունը։ Եվ դրա համար նա, որ եկեղեցուց անկախ է իրեն հրճակում, մի տեսակ հրճակում է իրեն ճյուղ, որը ծառից անկախ է։ Եվ այսօրվա անկալմամբ մենք պտուղ պիտի տանք, որը ոչ թե եկեղեցու դեմ պիտի լինի, այլ եկեղեցու ընդհանուր գործունեության համարժեք պիտի լինի։ Դրա համար ամեն մի բարի գործ չէ, որ ուղղակի բարի կարող է կոչվել։ Եթե կոնտեքստից հանվի, գուցե այդ պահին թվա նորմալ, բայց երբեմն բարի կոչված բաներ կան, որ կարող են ավելի մեծ վնաս լինել։ Եզուր չէ, որ այսօր առավոտյան հիշեցի այդ Հովսեփ Էմինի դեպքը։ Եթե ընդվզում ազգային անկախության երազանքը, հա, այդպես հալածական
այդ անընդհատ կեղեքումը հարկերի տակ այդ նեղվածությունը ինձ մեջ բորբոքել է։ Եվ եթե ուզում եմ մենք ոդքի կաննենք ձեզել հրա այսպես ոգևորում եմ։ Եթե ես չպատրաստեմ դրա համար, իմ ընդվզումը կարող է փորձանք դառնալ իմեր ձեր գլխին։ Ես պիտի այդ ընդվզումներ գրագետ անեմ, ճիշտ անեմ, որպեսզի արդյունք տա։ Եվ դրա համար ես էլի 1-2 առիթներով ասել եմ իմ ամենահարգած, որ հարգել եմ իրեն, ֆիդայիներից մեկը դա հրայր դժոխքն է։ Հա, Արմենակը, որը պտտվել է գյուղեգյուղ և պատրաստել է խմբեր։ Չի ասել մի անգամից, եկե բան մեզ կեղեքեցին, կերանք, ասում է դարերով անում են, մենք միջև էր պիտի պայքարն անենք սիստեմատիկ կերպով։ Եվ ընկնում է գյուղեգյուղ, պատրաստում է ջոկատներ, որ հանկարծ մի պահ երբ կա, ազդանշանը տվի է բոլորը ոտքի կանց։ Այսինքն մենք է պատերազմի մեջ գրագետ պիտի լինենք։ Հոգևոր կյանքն է պատերազմը, որտեղ այդ գործն անում է Սուրբ Գիրքը, մեր հայրերը ինձ մեր ներկություններով, եկեղեցու աղոթքներն են, պատարակն են, այս բոլորը գալիս են մեր ներսում, այդ սիստեմատիկ գրագետ հոգևոր պատերազմի զենքերը, մեր մշակված տանձը մեր ձեռքը։ Ոնց են, որ նոր ավելի նոր դարաշրջանի զենքերը, չէ՞, նկարագրում են մեկնեք ռուսական կամ ամերիկյան, չէ՞, մեզ կամ այն հատուկ հաղորդում նվիրված խորքում այդ զենքի գովազդին, որ մենք տեսեք սա ունենք, ավելի կատարելագործված, փորձարկվում են։ Հիմա Սուրբ եկեղեցին է փորձարկում դա եւ մատուցում, ասում է, այս զենքը լավ զենք է, օգտագործիր։ Սրա ունիվերսալ հաղթական ընթացքը իրոք ապահոված, եթե դրա մեջ ճիշտ կերպով ես, եթե ճիշտ ես օգտագործում։ Նույնը խոնարհության զենքն է, հեզության զենքն է, սիրո զենքն է, ողորմածության զենքն է, աղոթքի զենքն է, Աստծո Սուրբ Հոգու առաջնորդության այն հոգևոր պտուղներն են, որոնք զենքեր են մեզ, եթե մենք դրա մեջ անում ենք։ Եվ դրա համար ուզեցա, որպեսզի այսօր էլ երեկոյան մի քիչ խոսանք այս հատվածի մասին, որ Թեսաղոնիկեսներին ուղված նամակում ուղում է հայտերի քրիստոնյաներին Պողոս Առաքյան։ Ուրեմն, եղբայրներ, առաջում ենք ձեզ Եփորդորում Հիսուս Քրիստոսով, որ ինչպես սովորեցիք մեզնից, այնպես ընդանաք և հաճելի լինեք Աստծուն։ Եվ այդպես էլ ընդանում եք, որպեսզի ավելի ու ավելի առաջ գնաք նույն բանի մեջ։ Եվ գիտեք, թե ինչպիսի պատվերներ տվեցին ձեզ Տեր Հիսուսով, որտեղ Աստծո կամքն այս է, որ դուք սուրբ լինեք։ Հեռու մնաք օրնկությունից, ձեզանից յուրաքանչյուրը գիտենա իր մարմինը պահել սրբությամբ և պատվով, և ոչ թե ցանկության կրքով, ինչպես այլ հեթանոսներ, որ չեն ճանաչում Աստծուն։ Թող ոչ ոք այդ բանում չափը չանցկացնի և չդիպչի իր եղբոր պատվին, քանզի այդ բոլոր բաների համար Տերը վրեժ խնդիր է, ինչպես որ առաջուց ասացինք ձեզ և վկայեցինք։ Արդարև Աստված չկոչեց մեզ պղծության, այլ կոչեց սրբության։ Հա, թե ինչու ողանարգում է այս բանը, մարդուն չի անարգում, այլ Աստծուն, որը և Սուրբ Հոգին տվեց ձեզ։ Իսկ եղբայրասիրության մեզ մասին պետք չէ ձեզ բան գրել, քանի որ դուք ինքներդ Աստծուց սովորել եք միմյանց սիրել, որովհետև այդ նույնն անում եք բոլոր եղբայրների հանդեպ, որ գտնվում են Մակեդոնիայի բոլոր կողմերում։ Եղբայրներ, խնդրում եմ ձեզ, որ առավելիվս աճեք և առաջ գնաք, ապրեք խաղաղ և յուրաքանչյուրը ձեր գործով զբաղվեք ու աշխատեք ձեր ձեռքերով, ինչպես որ պատվիրել ենք ձեզ, որպեսզի պարկեշտությամբ վարվեք դրսեցիների հետ և ոչ մի բանի կարոտ չլինենք։ Այս հատվածն է, որ ուզեցա մի տեսակ համեմատության մեջ ցույց տալ, որ հեռու չէ այն նույն ուղերձները մատուցող Եսայի մարգարեության հատվածից և հատկապես ավետարանական հատվածից, որովհետև ոչ թե ծառը տնկելու մասին է առակը, թե ինչպես է պետք հողը պատրաստել, ինչպես է պետք սերմը դնել կամ տունկը, հա, սացիրը դնել, չգիտեմ, նոր հետո այդպես ջրել, մեծացնել, այլ արդեն խոսվում է տնկած թեզենու մասին, որը վաղուց է տնկվել և իրենից արդեն ժամանակն է, որ պտուղակ են կարգի։ Այդ կերպ էր մեր մարդկային կյանքում տեսնում ենք, որ սկսած Ադամովի շրջանից դրախտը պատրաստվեց նոր ինքը եկավ, ինքը դա չկարոցեց։ Մեր կյանքում մենք նմանատիպ շատ բաներ ունենք, որոնք մի տեսակ նվերի պես Աստված մեզ մատուցում, որը մենք չենք վաստակել,
մենք չենք տնկել, բայց ասում ենք գոնը պտուղը քաղելուց մի կոտ։ Չէ, գոնը պտուղը քաղելուց այնպես արա, որ հաջորդ տարի էլ պտուղ տա։ Այս նույն կեր սպառողական մտածողության դեմն առնող ներքին սիրո մտածումն է բերում, որ ասում ենք քեզանից հետո եկողների մասին։ Եվ կարող ենք այս իր հատվածը երկու կարևոր բանի մեջ խտացնել։ Առաջինը այս սրբության կանչն է, որը այդ ապաշխարության ճանապարհը բռնած մարդն է քայլում։ Ինքը սրբում է խոսքը։ Աղտոտության ճանապարից վերադարձել է դեպի սրբության ճանապարհ է քայլում։ Միանգամից չի լինում դա։ Եվ աշնանաբար Աստված մաքրում է միտքը, հոգին, սիրտը, զգացմունքները, հայացքը, ականջը, զգացողությունը, այսպես ամեն բան աշճանաբար է մարդը հասունացում, Աստված մարդու մեջ հասունացում։ Բայց հաճախ, այնպես ինչպես այդ ծառի դրվագն է, մարդիկ քնում են եղած հաջողությունների վրա, այդ դապտիները ունեցան, լավ է, շատ լավ է, ոգևորված է, վերջ։ Պատկերացեք Թեսաղոնիկեսների, որոնք Պողոս առաքյալ են ինձ մեջպես, ունեն պարբերաբար իրենց նկատմամբ խնամք, բայց տեսնում ենք, որ ինչպես կորինթացիները, այնպես էլ շատ հիմնված համայնքներ խնդիրներ ունեին։ Այդ դեռևս մի մարդու հեղինակություն հերիք չէր, հեղինակությամբ մարդու ոչինչ չի կարող լինել, և Աստծո շնորի մեջ է ուզում հաստատել։ Եվ հստակ դնում եմ, մեզանից սովորեցի, ընդհանրակ և հաճելի լինեք Աստծուն, ոչ թե մեզ։ Եվ այդպես էլ ընդանում եք, որպեսի ավելի առաջ գնաք նույն բանի մեջ։ Այսինքն ապաշխարության գերագույն նպատակը Աստծուն հաճելի լինել։ Աստծուն հաճելի կյանք ունենալով Աստծուն նմանությունն է, Աստծո սրբության ձևաչափը մեր կյանք բերելու։ Եվ դրա համար ասում եմ, հենց սկզբից գիտեք, պատվերներ տվեցինք ձեզ Քրիստոսով, այսինքն ինձանից չասեցի, Քրիստոսով ասեցի, որտեղ Քրիստոս էր դասը, որովհետև Աստծո կամքը սա է, որ դուք սուրբ լինեք, սրբվեք, մաքուր լինեք, մաքրվեք, այն վիճակն ինչ որ ունեք, ավելի մաքուր լինեք։ Ինչպես խոսեցի առավոտյան, հրեաներն են մյուս ազգերի համեմատ կարող են մաքուր և սուրբ թվալ, բայց հենց իրենց է ուղում ապաշխարության կոչը։ Նրանք, ովքեր Աստծո մասին գիտելիք ունեն, իրենցից ավելի մեծ պահանջում, այո։ Եվ դրա համար սրբության կոչն է, ասում է, հեռու մնաք օրհնությունից։ Սա ոչ միայն հոգևոր բան օրհնություն, այլ հենց մարմնականն էլ է խնդիր դնում, որովհետև եթե հոգևոր կերպով մեր կարիքները չկարողացանք հոգալ և չկարողացանք մեր անձը թերցել հոգևոր պատերազմում, այդ հոգևոր պատերազմի առաջին թիրախը մեր մարմնին է, այնպես ինչպես որ Սատանան եկավ և հստակ Քրիստոսի քաղցած լինելն օգտագործում, մարդկանց է, մարմնական շերտն է առաջին հերթին օգտագործում Սատանան, մարդուն մարմնապես մեղքի մեջ գցելու համար։ Եվ դրա առաջին իսկ հիմնարար կետը տեսնում են ֆիզիկական պահանջմունքի։ Ժամանակակից աշխարհը տեսնում ենք, քանի գնում փորձում է արդարացնել այս պահանջմունքը, դիտելով այն ինչ որ բնական է, բանական է ընկալման մեջ։ Եվ հետևաբար բնականորեն ես զգում եմ, և եթե ես մտքիս մեջ չկարողանամ ինչ ճիշտ կերպով կրթություն տալով զորացնել կամքս, տեսողությունս մաքրել, զգացմունքներս հոգևորաբար մաքրել, ես սկսեմ անասնաբար ցանկանալ և հիմնավորել, որ այդ նորմալ է, որտեղ բնական է, ես ցանկանում եմ, չեմ կեղծում, ցանկություն կա։ Հետևաբար այդ ցանկությունը իզուր չէ, որ հոգևոր կերպերով է ասում, կրթել, զսպել, որպեսզի այդ ցանկությունը ուղղորդվի հոգևոր պարփման համար։ Ճղայնությունը ներսին են, հիշում եք ռուսական հայրենական պատերազմի երկը, չէ, որ ասում էր պուշտ յարստ, չէ, ներքին այդ ելնի, ձեզ բորբոքի, որ այդ սվիշենի, ասում է սուրբ բանի մեջ ելնեք, իրականության մեջ, եթե մենք ես կատաղությունը չկարողանանք հագցնել և այդ ներքին մեր էներգիան չուղորթենք Աստծո գործին, այդ կատաղությունը կարող մեզ էլ ուտի, այդ ոգևորությունը կարող է ելնել մեզ էլ մեր հոգևոր կյանքի և ֆիզիկական անգամ կյանքի վտանգ ներկայացնել։ Հետևաբար առաջին հերթին կարևոր է մարմնի հանգամանքը, տեսեք, մարմինը պահել սրբության պատվով, ձեզանից յուրաքանչյուրը թող գիտեն հասկանա, ինչպես է պետք, կարևոր է մարմինը սկսել։
Եվ դրա համար մենք նայում ենք մեր կետ ընկալման մեջ, ինչն է հոգևոր կերպով շարունակություն դառնում մարդու մեջ։ Երբ ինքը իր մարմնականը չի կարողանում զսպել, տեսավ, շարունակում է նայել, չի ասում, թեքի հայաց, լսել, չի ասում, անջատեմ իմ ներսում, ես ուշադրություն է այդ խոսակցության նկատմամբ, որպեսզի ավելորդ կերպով իմ ներսում չբորբոքի մարմնականը։ Եվ դրա համար, ասում է, պետք է մարմինը պատվով, այդ պատիվն ո՞ն է։ Մենք Աստծո պատկերով նմանությամբ ենք, պատիվը մեր բարձր է, կենդանական աշխարհից վեր է, եւ սրբությամբ պիտի պահենք։ Եվ ասում եմ, ոչ թե ցանկությամբ գրքով, որտեղ այդ գրքի ցանկությունը միշտ կա։ Իդեպ, հետաքրիր, մեզ, այսպես գիտական ասեմ, ամեն դեպքում փորձառական ասեմ, ամենավերջին բաներից մեկն է, որ մարդու մեջ մեռնում է, այս ցանկության գիրքը։ Գիշեր Դանիելի մարգարեության մեջ ծերունիներ, որոնք Շուշանի նկատմամբ անվաստանություն են անում, որտեղ կրքով էին լցված նրա նկատմամբ։ Ես խեղճ կնոջ գրքին ուզում են անպայման սարքեն, որպեսզի անարակ կնոջ համբավանի, որ ինքն էր նրանց, ակնարկում ինքն էր անպարկեշտ, ծերունիները։ Եվ դրա համար ոչ մեկ արագած գրքում էլ ասում են զզվել եւ հավաշել ծերունին։ Այսինքն երբ ինքը ֆիզիկապես գուցե անկար է, բայց մի այդ ցանկությունը մեջը չի մեռնում։ Դրա համար մարմնի ցանկությունը, թե ասում են չզսպես ինքը վտանգավոր բան։ Ինչքան տներ են քանդվում այս մարմնի ցանկության պատճառով։ Ինչքան մաքուր սուրբ հարաբերություններն են պղծվում սրա պատճառով։ Դաբար հոգևոր կերպով իրեն զսպելը կարևոր է հասկանալ, որտեղ մենք հաճախ փորձում ենք մեր ներսում ինքնավստահության հողի վրա զսպելու փորձերն անել, բայց կարծում եմ, եթե կամքը հոգևորով չամրացավ, ամեն պահի վտանգը շատ-շատ ավելի զորավոր է։ Եվ համեմատում է ցանկության կրքով, հա, այդ առաջնորդվողներին, հեթանոսների հետ, ասում եմ, նրանք են, որ Աստծուն չեն ճանաչում։ Մի տեսակ եզրակացությունը թողնելով մեզ, եթե Աստծուն ճանաչում եք, չեք կարող ցանկության կրքով գնալ։ Եթե ցանկության կրքով եք գնում, ուրեմն Աստծուն չեք ճանաչում։ Թող ոչ ոք այդ բանում չափը չանցկացնի եւ չդիպիր երբոր պատվին, որովհետեւ բոլորն իրար եղբայր են այն Աստծով, ում որ պատվում են, ում որ սիրում են։ Եթե այս ցանկությամբ որևէ մեկի կնոջը, քրոջը, չգիտեմ, որևէ մեկին դիպան, այո, դա մեր ընտանեկան անարգանք է դառնում, որտեղ մենք դիտարկում ենք իբրև մեծ ընտանիք։ Հենց այսօր, երբ մկրտվեց Աննան, մենք բոլորս իր ճակատն ամփորեցինք։ Ի նշան այն բանի, որ մեր ընտանիք եկա, ինչպես Մաշտոց Սուրբ Գիրքն է, հա, Ծիսարանն է մեզ ավանդում, որ նա մտավ նոր մկրտվածի ճակատն է համբուրում, այդ բարի գալուստն է միտես։ Հիմա եթե բոլորը այդ սուրբ մտածողությամբ են, որ մեր քույրը եղավ, այդ միտքը չի փոխվի, մարմնականի վրա չի գնում։ Եվ դրա